Նալբանդյանցի Տիգրան Գևորգյանը մինչև հիմա իրեն խուտեցի է համարում։ Մինչև գաղթելը խուտ Բեռնաշեն շրջանում ապրած ապոպապերը մեծ գերդաստան ու բարի համբավ են ունեցել։ 100 տարի ենք մենք այդտեղից բացակայել, բայց հոգով ու սրտով մենք էլի երգում ենք։ Մեր պապերը ճիշտ է հերացան երգնի ցավը, ցասումը, թուրքերի նկատմամբ վրեժը իրենց սրտերում։ Այսօր էլ փոխանցված է մեզ։ Նալբանդյան գյուղում բնակություն հաստատած խուտեցիների գերդաստանի մեծ մասը մանկավարժներ ու հողագործներ են։ Տիգրան Գևորգյանը համատեղել է մանկավարժությունն ու հողագործությունը։ Հիմնականում Ծիրանի այգի է մշակել որպես հայկական խորհրդանիշ։ Այս ծիրանների ծառերը իր խորհրդով եմ տնկել, ասում է Տիգրան, ասի ծիրանի ծառը քանի տարի ապրում, ասում է ծիրանի ծառը մարդու նման է։ Մարդը ինչքան կավրի, ծիրանի ծառը կավրի։ Մարական կողմից Ֆիդային Աջեի ծորը հպարտությամբ է նշում, որ գերդասանի 17 հոգի Անդրանիկի ջոկատից է եղել։ Միասնական ու հաղթող, այդպիսին են եղել խուտեցիները։ Իսակը, Աբկարը, Մուշոն, Սամսոնը, Գաբրելը, Լևոն եղել են Անդրանիկի կամավորական ջոկատի մեջ։ Իսկ Քերոբն ու Օհանը մասնակցել են հայրենական պատերազմին։ Մոտ 70 տանիքներից բաղկացած մեծ գերդաստանի ներկայացուցիչներից յուրաքանչյուրն իր ասելիքն ունի։ Տիկին Եղսիկը Հորմատյանը սրբությամբ է պահում։ Այս պատմությունը սկսվում է իր մանկության օրվանից, մինչև իրեն մահվան վերջը։ Մեկը հանձնել է ցեղասպանության թանգարանը և բանը ուներ, մյուսը հանձնեց ինձ, իսկ մյուսը քրոջս տղային, որ ապրում է Ամերիկայում։ Հայկական օջախում խուտեցիների գերդաստանը հաճախ է հավաքվում։ Փոքրից մեծ ընդհանուր գծեր ունեն՝ հայրենասիրություն, պատվասիրություն և լավատեսություն։ Փառք Աստծո, հիմա ամեն ինչ լավ է, տեղն է, շատ գոհ է։ Երեխաներից էլ են գոհ, ընտանիքից էլ, հարցերից էլ, շատ լավ ընտանիք է։ Կարնի Վարդանյան, Ռուբեն Սարգսյան, Աշոտ Սարգսյան, այսօր